Պետ պահուստից առևտրի կետերին մատակարարվող և կտրոնով վաճառվող 5 անուն ապրանքին կավելան անձուն, բանջարեղենը, միրգն ու լվացքի փոշին։ Քաղաքացիները կտրոններ կստանան փետրվարի 18-ից և գնումներ կարող են կատարել փետրվարի 21-ից։ Լվացքի փոշին կտրամադրվի 1 ամսվա կտրվածքով 1 տուփ, 10 ձու 1 ամսվա կտրվածքով փետրվարի 21-ից մինչև մարտի 22-ը, բանջարեղենը 15 օրվա կտրվածքով փետրվարի 21-ից մինչև մարտի 7-ը 3 կիլոգրամական, միրգը 2 կիլոգրամ փետրվարի 21-ից մինչև մարտի 3-ը։ Կտրոնների տրամադրման գործընթացը կկազմակերպվի նախկինի պես, ինչպես շրջաններում, այնպես էլ Ստեփանակերտում։ Մայդաքաղաքում 19-ի փոխարեն կգործի 18 սպասարկման կետ։ Շրջաններում ևս կլինեն սպասարկման կետեր, իսկ գյուղական համայնքներում համայնքապետարանի կողմից կտրամադրվի քաղաքացիներին կտրոնները։ Ինչպես նախկինում, այս անգամ ևս Արցախի Հանրապետությունում փաստացի բնակվող կամ փաստացի իմունքներով գտնվող յուրաքանչյուր անձ կկարողանա սպասարկման կետ մոտենալ և ձեռքբերել կտրոնը։ Ձեթի, ձավարեղենի, մակարոնի և շաքարավազի կտրոններով վաճառքի գործընթացը կպահպանվի, միայն թե կեսական կիլոգրամի փոխարեն ամսվա կտրվածքով միանգամից քաղաքացուն կհատկացվի մեկական կիլոգրամ։ Անձին հնարավորություն կտա մի հավասարաչափ օգտվել այդ ապրանքատեսակներից, առանց ավելորդ հերթեր կանգնելու և մտավախության, որ տվյալ տեսակի ապրանքատեսակը կսպարվի և ինքը չի հասցնի այն ձեռքբերել տնտեսավարող սուբյեկտից։ Կտրոններ ստանալու համար պետք չէ շտապել ու առաջին օրը հերթեր առաջացնել, հորդորում են բնակարանային կոմիտեում, կտրոնները ժամկետ ունեն և խոշապի մատնվելու կարիք չի լինի։ Խորհուրդ կտանք քաղաքացիներին մոտենալ սպասարկման կետեր առանց հերթեր գոյացնելու և առանց մտավախության, որ ժամկետներում չեն կարողանա տեղավորվել, այսինքն եթե մնացած սպասարկման կետերը գործեն մի քանի օրով, ապա բնակոմիտեում գործող կետը մշտապես կգործի։ Արցախի Հանրապետության քաղաքացիություն ունեցողներն ու օտարերկրյա քաղաքացիները կտրոն ստանալու համար պետք է ներկայանան բնակարանային հարցերի կոմիտեի շենքում գործող սպասարկման կետ։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Օրվա լրատվական։